Սոցիալական աշխատողի ինստիտուտն Արցախում ներդրվել է 2020-ի պատերազմից հետո, երբ անհրաժեշտ էր տեղում եւ հնարավորինս արագ ունենալ տեղահանված ընտանիքների սոցիալական պայմանների նկարագիրը, ասում է Հայաստանի Սոցիալական Աշխատողների Ասոցիացիայի նախագահը։ Շատ մեծ ֆիքսեր ունեմ, շատ լուրջ գործընթաց սկսվեց պատերազմից հետո Արցախում։ Մենք ունենք համոզմունք, որ կարևորը, որ ունենանք սոցիալական աշխատուժ, սոցիալական ոլորտի որակյալ աշխատուժ, սոցիալական աշխատողներ, ովքեր պատերազմից հետո ստացված այս իրավիճակում կունենան բավարար գիտելիք, բավարար հմտություն մարդկանց օգնության գործընթացը գրագետ կազմակերպելու համար։ Դրա համար ձեռնամուխ եղանք նախ կադրերի պատրաստմանը, որտեղ Արցախը չուներ սոցիալական աշխատողներ։ Կադրերի պատրաստման գործընթացը տևել է 216 ակադեմիական ժամ, ինչը մասնագետների գնահատմամբ կարճ ժամկետ չէ։ Հատկանշական է, որ դասընթացի 4-րդ ամսում մասնակիցներից ոմանք մասնագիտական աշխատանքի են անցել, տեսական գիտելիքներն օգտագործելով գործնականում։ Համատեղում ենք դասընթացը աշխատանքի հետ։ Այդ աշխատանքի մեջ եթե խնդիր ենք տեսնում, միանգամից դասընթացի ժամանակ հարցնում էինք ու միանգամից մեր պատասխանները ստանում էինք ու ավելի էֆեկտիվ էր։ Այս փուլում դասընթացներին մասնակցում է 125 հոգի, 16-ն արդեն հյուրացրել է ծրագիրը։ Նրանց ողջունել է պետական նախարար Արտակ Բեգլարյանը, շնորհավորել պարապրոֆեսիոնալի որակավորում ստանալու կապակցությամբ։ Բոլոր շրջաններում ունենք սոցիալական աշխատողներ, մարտունում ունենք նաև ծառայություն, բացի զուտ սոցիալական աշխատողներից նաև ունենք կառուցվածքային ստորաբաժանում, սոցիալ-հոգեբանական ուրեմն կենտրոն, և սկսված է շատ մեծ գործընթաց, իսկապես համարում եմ այս օրը պատմական, Փառքաստծո, որ կարողացանք դա անել։ Մարտուն ու սոցիալ-հոգեբանական կենտրոնի ղեկավարը նույնպես նորավարձ սոցիալական աշխատողներից է։ Զարինե Պետրոսյանը խոստովանում է, թվում էր հեշտ կլինի մարդկանց հետ շփվել, բայց առանց մասնագիտական ունակության չէր ստացվում։ Եվ իմ հանգստությամբ, և մտածելակերպով, և թե ինչպես մոտիկանալ մարդկանց, իրենց ինչ խնդիրներ, ոնց լուծում գտնել, թե որ կարույցի ինչպես դիմել, այդ հմտությունները ես սովորել եմ դասընթացի ընթացքում։ Առիթն օգտագործելով պետնախարար Արտակ Բեգլարյանը պատկան մարմինների հետ քննարկել է սոցիալական ոլորտում անելիքները։ Ի դեպ, առաջիկայում սոցիալ-հոգեբանական կենտրոններ կգործեն նաև Մարտակերտում և Վանքում, նպատակը ունենալ ինքնաբավ հասարակություն։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։